կյանքի դռներն են տես բացված, պահպանելու հայրենիքի անդորրը մեկնում ենք ծառայության։ Առջևում սարեր ու ճանապարհ, առջևում 2 տարի դժվար, թող ուրախ պահերն ու կատակները մեզ հետ լինեն անդադար, անդադար։ Զինվորներ ենք մենք, քայլում ենք վստահ ու չենք նահանջում, չէ՞ որ հայրենիքը մեր մեզնով է հպարտ, մեզնով է կանգուն։ Զինվորներ ենք մենք, տոկուն ենք հոգով, գործով ենք արդար, չէ՞ որ հայրենիքը մեր մեզնով է ծաղկուն, մեզնով է անպարտ։ Մինաս ջան, ջիգեր ջան, էն ձեր պատվականին երկու հատ սենց մեծ տոպրակով ուտելիք էին ուղարկել տնից, մենակ, մենակ ջիգեր ջան, ուզում ա ուտի։ Տղերք, կես գիշեր տագնապով բարձրանալու ենք պոստեր։ Մելո ջան, նվերը չի եղել ապեր։ Ինչը չի եղել։ Մելո ջան, ջիգեր ջան, Սուսիկը քեզ ա հարցնում։ Իմացել ա, որ գիշերը պետք ա գնաս։ Էն ապավենի մոմենտով ինչ-որ բան պարզվել ա։ Էսա թող գա։ Հե։ Տագնապ չասին։ Ուրեպը։ Հա։ Տագնապ ասին։ Չէ։ Վախ, մորս պայծառ։ Արա, քաջո, կարող ա մինչև հասնենք տեղ, արա, ներվատոբրյակների մեջ ընկնեմ, հանգիստ թող էլի, արա։ Այ քեզի բան, ինձ թվաց տագնապ ասին։ Կարող ա քեզ թվա, հիմա արդեն պոստերում ենք, մի հատ էլ տենց թշնամին առաջ ա գալի, զենքերը վեգալ խփի էս պատերին։ Ես արդեն պատկերացնում եմ, թե դուք ինչ լարված եք։ Դու չես կարա էդի պատկերցնես։ Բայց հեչ լավ չի, որ գնում եք։ Իրար հետ շատ լավ կանցներ։ Կուզեիր իմ տեղը դու էթայր։ Ես կուզենայի, որ սաղս էլ իրար հետ լինեինք։ Չէ, բայց դու իմ հարցին պատասխանի, որ ասեին՝ Մխոյի տեղը ով ա ուզում գնա։ Մի քայլ առաջ կքայլեիր, ասեիր՝ ես։ Կանեի։ Հետո էնի գիտի, որ տենց չեն ասի, դրա համար ասում ա կանեի։ Չէ, ինչի ես տենց ասում։ Ես կգնայի Մխոյի փոխարեն։ Դե սրան նայի, որ ասում ա կգնայի, չբռնեմ, ասեմ՝ դե գնա։ Տղեկ, հələ մի րոպե։ Տագնապ էր ոնց որ։ Ուրեպը։ Հա։ Արա, ի՞նչը հա։ Դու չասեցիր, որ ապա։ Բան չունես մեզ ասելու։ Չէ։ Լավ էլի, Գարիկ։ Ոնց որ հեռախոսը զնգոց եկավ։ Էս ինչ փուֆ վիճակ ա։ Տո իսկ ականից է ասեմ, մի հատ տագնապ տային, հելե գնայք ձեզնից պրծնենք, հանգիստ քնենք, այ մարտով։ Արա, այ անջիգեր։ Իսկան հեչ վեճը չի, չէ, որ մեզ տանելու են։ Չէ, լավ էլ վեճս ա։ Կորի է։ Մի երևի ուրախությունից քեզ պատե-պատ ես տալի մտքիդ մեջ։ Ուրեպը։ Չէ, տագնապ չէր։ Արա դե լավ էլի, սպանում եք էլի, վայ։ Սրան նայեք, արագ-արագ հագնվում ա։ Արա դե չէ, սենց չի լինի էլի։ Սաղ ջղերս ձգվել են։ Տագնապ տվեք շուտ էթանք էլի, սենց ինչքան կարելի է ախր։ Համբերությունդ են փորձում, ապեր։ Արա դու սուս, հա, կլի։ Կլի մինչև իմ գնալը вообще ձենդ չլսեմ, հա։ Տղեկ։ Է, ի՞նչ է դա վրա։ Հրախ, ես տենց միանգամից ասեմ տղեկ, ի՞նչ է լավ որ տենց ասում ես։ Դե ուզում եմ ասեմ, բան մի ասա, ուզում եմ ասեմ։ Կամ ուզում ես ասես հեռվից արի, տենց միանգամից կարելի է ասել տղեկ։ Հեռվից արի, նախաբան ասա, նախապատրաստի, նոր ասա տղեկ։ Գժանոց են սարքել էր սրանք։ Բայց էս սպասողական վիճակը ինչ վատ բան է։ Էնա լավ բան ըլներ, մենք է սպասողական վիճակում կլնեինք, էլի։ Վերջ, քնում ենք, հմբո, էլ չենք խոսում։ Է։ Էլ всё, տագնապ ըլնի, ինչ ըլնի, ինչ չի հետաքրքրում, ինչ ուզում անի, ես քնում եմ, վերջ։ Ահա, նայեք, ես այսինց թուլնում եմ ու քնում եմ, ահա։ Արա, ելեք, հագնվեք, ում եք սպասում։ Դե բրատան, սպասի տնանք ինչ ա, ինչի, հետո կհագնվես։ Դավու! Տղեկ, որ տագնապ ըլնի, կասեմ, էլի։ Արա, դե ասա, էլի շուտ ասա, քու տունը շինվի, արա։ Ոնց շուտ ասեմ, խոսում էի։ Արա, էդ լսափողիդ խոսելափողը փակի, ասա մի րոպե կներեք։ Մեզ ասա, տղեկ ջան, սաղ թամամ ա, սաղ նորմալ ա, հանգիստ ըլնենք, հետո նոր շարունակի խոսել, արա։ Մարդ ես, արա։ Դավու, արա։ Տղեկ, եկեք մի հատ հանգիստ երաժշտություն դնենք ու քնենք։ Որ տագնապ տվեցին, կգան կհանեն։ Հոմ քնած չեք մնալու։ Ինձ չի թվում, որ երաժշտությունը մեզ հիմի կօգնի։ Դե նայած ինչ երաժշտություն։ Որ հիմա մի հատ լավ մուղամ ըլներ, ինձ կոնկրետնի կփրկեր։ Այդքանով բախտդ չբերեց։ Հել է, հել մել, հել գնանք քնենք։ 2 ժամ է քնենք, էլի լավ է։ Ծոդեք երթամ քասնիմ կոյքից քունս չի տանի։ Քնել կեղնից է։ Վերջը տեսար Սուսիկին։ Քեզ էր հարցնում։ Չէ։ Ինչի՞։ Տարած մանկուկ ա։ Այսօր քեզ շատ է հարցրել։ Ծոդոր դեր տայ տեսնեի հաջողենեի, Էմնե նոր տարի է, նոր տարվան ստեղ պիտի չեղնի։ Մոտս նվեր չկար, քիչ սիրուն չէր էլի, որ այդպես հաջողենեի։ Այդպես դու խոտ կերնի։ Բայց լավ չի։ Հոп, լավ հիշի։ Ախպեր, այդ ժամացույցը կուզեմ որ անպայման Սուսիկին տաս։ Ասես սա որ մելոն չհասցրեց քեզի տեսնելու, ասեք այդպես իրան տուր։ Էս տեղու ժամը։ Հա, գիտեմ, մենե ինչ տեղու ժամ է, պսիկ հերս են զինը վեր տվել, էլի, սիկ տուր իրան, ամը սիկ ենե ինչ որ էս պայն կրնամ իրան նվեր տամ, բես է, հետո սպես լավ է, էլի, սպես վերջ առաջ է ժամ, էլի, ես պիտի տնեմ։ Դու է գիտես ինչ ես անում։ Ապ չէ, բայց անպայման այդ ժամը իրան հասցրա, էլի։ Լավն է Սուսիկը։ Իրա նման չկա այս աշխարհում, բայց դե ինքը չի դե այդ մասին։ Բա ինչի՞ չես ասում։ Հուրս եմ, ապ ջան, հələ վաղտը չէ։ Դե հուրս եմ, պիտի լուրջ ընդունե, պիտի քաշվիմ, լավ չի եղնի։ Տղեկ! Տագնապ է։ Ապեր, պատկերացնում եք, դեզոդորանտս գտա իմ տեղաշորի մեջից։ Արա, հո դու դուռում չես։ Սպասի, քաջի։ Արա, հո դու դուռում չես։ Կոնկրետնի աննորմալ այս տղեն։ Արա, ինչ ես գոռում, արա։ Դե, ուրախության պորտկում էր հիմա, տղեկ ջան։ Արա, ինչ ուրախության պորտկում, այ, ես քեզ չասի մինչև գնալներս ձենը չլսեմ, արա։ Յա, բայց որ դու մի բան երկար ժամանակ տեսած չես ըլնում, հետո միանգամից տենում ես, չես ուրախանում։ Վայ, վերջ տղեկ, ես սրանց սատկացնում եմ, եկեք ինձ պահեք, քանի չեմ լղե սրանց դե։ Նայեք, ձեռս գնաց արդեն, եկեք։ Ահա, ես պահել եմ, արխային։ Արա, էլի դու։ Վայ։ Հաստատ։ Հաստատ։ Դե դավայ։ Տագնապ, տագնապ։ Արագ, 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 արագ։ Թոշակները պտտեք, թոշակները։ Գնացեք զենք ստանալու։ Աչքերն է չի բացում, որ տեսնի շուրջը ինչ է կատարվում։ Մախա, դու էլ ուրիշ բան չունես անելու։ Որ ունենայ կանե էլի։ Էս մտքիս եկավ էս պահին։ Փոխանակ քնես, որ կարանաս տագնապի ժամանակ նորմալ վազես, ինչեր ես անում։ Բա հենց մի հատ ձեն ա լսում, վրաս ելեմ հագնվում ա տնաշենի տղեները։ Է, հիմա ով գիտի զինանոցի դուռն ա գլխով ջարդում։ Գնա քնի, ի՞նչ տագնապ։ Ոնց, բա տագնապ տվին։ Պարոն ավագ լեյտենանտ, իմ հերթապահության ընթացքում ոչ մի արտառոց դեպք տեղի չի ունեցել։ Երկրորդ վաշտի հերթապահ կրտսեր սերժանտ Խաչատրյան։ Նորմալ անցել գիշերը։ Ճիշտ այդպես։ Պարոն Մելեքսյան, բախի գիշերը տագնապ չտվեցին։ Չգիտեմ, հեսա կճշտեմ։ Դուք էս սա գիշեր սպասել եք, չէ՞։ Դե բա լարված ենք եղել։ Բա որ ասում էի պետք է նորմալ քնեք։ Մենք կարող է ասում ենք պետք չի քնել։ Էդ սա հեչ այ մարդ։ Դեզոդորանտ եմ գտել։ Բայց հեչ չի զգացվում։ Հեսա այսօրվանից արդեն կզգացվի։ Դե լավ ա, Վարուժի բախտը բերեց։ Տղեն հետդ նոր տարի պիտի անցկցնի, գոնե չի խեղդվի։ Զգաստ։ Նստեք։ Տեք, մինչև ճաշ տագնապը կտան։ Նես որ պատրաստ կլինեք։ Պատրաստ ենք էլի, պարոն Մելեքսեսյան, էլ ոնց պատրաստվենք։ Ամեն ձև պատրաստ ենք արդեն ախր։ Հեչ չի երևում, որ պատրաստ ես։ Այդ գիշերը չես քնել։ Քնել եմ, բայց ոչ խորը։ Ավելի վատ քո համար։ Էլ ով գիշերը չի քնել։ Ես էլ եմ մակերեսային քնել։ Հա, պարզ է։ Փաստորեն պոստեր գնացողները չեն քնել։ Պարոն Մելեքսեսյան, բա չիմացաք, ուրախ լուր ունեմ ձեզ հայտնելու։ Ասա։ Ասում եմ, բա դեզոդորանտս գտա, չէ՞։ Լավ։ Խաչատրյան, 10 րոպե սաղ վաշտշարից ստուգատեսի։ Լսում եմ։ Ալո։ Բարև ձեզ, Յանան եմ։ Բարև ձեզ, Յանա։ Ձեր նկարները պատրաստ են, կարող եք գալ վերցնել։ Պետք չէ, спасибо։ Բա ես ի՞նչ անեմ այդ նկարները։ Выбросите куда-нибудь. Լավ։ Всего хорошего. Նայ որ ասում ա լավ։ Հա, էլի իրար տվիք այ ախպեր։ Բայց ինչի՞ չուզիր գնայիր այդ նկարները վերցնեիր։ Կակղած աղիթ էր, կտենայիր էլի։ Ռազո, բայց դու ինչ լավ հոգեբան ես, չես պատկերացնում։ Совершенно идеально հասկանում ես ինչ ա մարդուն տվյալ պահին պետք։ Դե ստացվում ա էլ, Գարիկ ջան, հիմա ինչ թաքցնեմ։ Լավ էր էս կաֆեինը խմա, մի քիչ քունս փախավ, թե չէ ինչ էր վիճակս։ Մարտունակությունս վերականգնվեց մի քիչ, էլի։ Տղեկ, դե արեք հաջողենեք, որ տագնապ տվին էլ չենք հասցնել։ Դե դավայ, աղ ջան։ Ձեզ նոր տարին է շնորհավոր։ Ձերն է, ձերն է։ Ինչ ես մռութների հետ կախեի, վայ։ Դե արա, դե ուր եք եթում է։ Էլ չսկսես, իա։ Հաջող, տղեկ ջան։ Դավայ, ախպեր ջան։ Հաջողություն։ Ուրախ գալիք տարին է։ Շնորհավոր։ Հապա ինչ, հելոք կմնաք, եղա։ Տագնապ, տագնապ։ Տագնապ, ջոկ շարվի զենք ստանալու։ Ջոկ շարվի զենք ստանալու։ Չո, մոռացել ես, ես կերտամ։ Այդ ջբի դետ ի՞նչ կնշանակի։ Ախպերս, ես եմ գնում։ Արագացրեք, ո՞ւր է։ Իմ հետևից վազքով։ Էս ի՞նչ է էստեղ են։ Արա, մի չհասկացանք, ով ա գնում, ով ա մնում։ Պարոն Մելիքսեթյան, արձում եմ դիել իմ տեղս պոստը։ Հա, Վարուժ, դու էլ գնա ուսապարկներ հավաքիր։ Արագ, արագ, շուտ արեք։ Մինաս, քո մնալը ճիշտ է։ Լուսինն էլ տենց կուզեր։ Զգաստ։ Աջ, դարձ։ Ուղղվեք։ Իմ ետևից վազքով, մարշ։ Հələ սպասի պոստերից իշնի նայե դոր ինչ է։ Շուստրի տեղուն նայե։ Հա, ինչ վատա որ։ Զգաստ։ Հավասարություն դեպի ձախ։ Պարոն գնդապետ, վաշտերը շարված են ձեր հրամանով, ավագ լեյտենանտ Մելիքսեթյան։ Ազատ։ Ազատ։ Տղեկ, պաշտպանական շրջանում հեշտ չի լինելու։ Ես չեմ ուզում ձեզ վախացնեմ, բայց պետք է իմանաք ինչի համար եք գնում ու ինչա ձեզ սպասվելու։ Բայց նախ ես ուզում եմ իմանամ, դուք ձեր կամքով եք ուզում, թե ինչ որ մեկը ասել ա, որ հենց դուք պետք ա բարձրանաք պաշտպանական շրջան։ Ձեր կամքով եք ուզում բարձրանալ երկրորդ վաշտ։ Ճիշտ այդպես։ Դուք չորրորդ վաշտ։ Ճիշտ այդպես։ Այ օրինակ դուք, Հաջիկ, ինչի համար ես ուզում գնալ։ Դե, որովհետև ուզում եմ պաշտպանել հայրենիքս։ Իսկ ավելի անկեղծ։ Եթե ավելի անկեղծ, ճիշտ ասած, սկզբից ինձ թվացել էր, թե սարքած ա, դրա համար համաձայնվեցի բարձրանալ պոստեր, պարոն գնդապետ։ Դու, Արևշատ ջան։ Դե ես գնում եմ, որովհետև ոչ միայն խոսքով եմ ուզում պաշտպանեմ իմ հայրենիքը, էլի։ Իսկ մինչև հիմա մենակ խոսքով ա եղել, պարոն գնդապետ։ Գարիկ, դու։ Ես գնում եմ, потому что я там нужнее, պարոն գնդապետ։ Իսկ դու, զինվոր։ Ես։ Դե ասենք, Ես թույլ կտաք ես պատասխանեմ իրա փոխարեն։ Պատասխանի։ Ինքը գնում ա, որովհետև ուզում ա, որ իրա ծնողները հանգիստ խաղաղ նոր տարի անեն։ Ես գնահատում եմ ձեր անկեղծությունն ու նվիրումը։ Ծառայությանը եթե չնվիրվես, չես կարա ծառայես ու ունենաս բարձր ցուցանիշներ։ Ես հատուկ անուններ չեմ նշել, որպեսզի տեսնեմ, ովքեր իրանց կամքով կուզենան բարձրանալ պաշտպանական շրջան։ Անկեղծ ասած, ես ձեզանից ոմանց չէի սպասում, որ կգնային այդ քայլին։ Ու այդ նշանակում է, որ մենք կարող ենք ձեր վրա հույս դնել։ Ու դուք հասկացել եք, թե ինչի համար եք եկել բանակ։ Ես ինչ որ ուզում էի տեսնել, տեսա։ Պարոնայք սպաներ, զինվորներին տարեք վաշտ, որ պատրաստվեն նոր տարվան։ մասին չեք զարմացած։ Կատարել հրամանը։ Ասում եմ, ինչ լավ կլիներ, չէ՞, տղեկ հիմա հետ գային։ Դες բան մենակ սերիալների մեջ կյան, հա։ Այլի։ Դավայ, զենքերը հանձնեք ու անցեք ձեր գործին։ Բայց լավ եղավ, որ ժամացույցը չէիք տվել։ Փաստորեն իսկ կարելի է եզրակացնել, որ դու գիտեիր, որ մեզի պոստ անելը սարքած մոմենտ էր, հա՞։ Դավայ, լսա։ Իսկ լավ եղավ, որ սպես եղավ, եկուց ուրիշ խայդին բան նվեր կուտամ։ Հա, բայց իսկականից այնպես կուզեի տանեին պոստեր։ Բա ես ոնց կուզեի, որ ձեզ տանեին պոստեր։ Լսել ես, ծո, կսեմ, քանի մեզի պոստեր չեն տարել, արեք կես նոր տարին հետաքրքիր անցնենք, էլի, են առաջվա պես մրցում բան կազմակերպենք, երկրորդ վաշտի հետ մրցենք, բայց դոբրիով, չորով չտնենք կերենք։ Ինչի՞ չէ որ։ Ես է как раз նոր երգ ունեմ նոր տարվա մասին։ Կարամ երգեմ։ Լավն է։ Հա։ Որոշվավ։ Համլետ և Գագիկը մոտեցեք, թափով։ Հապես չենք հասցնի, ժամանակ չկա այդքան։ Զինվորի ամենակարևոր առանձնահատկություններից մեկն է, որ ինքը կրնա իր առաջ դրած պարտականությունները ամենասեղմ ժամկետներում իրականացնել։ Հասկացա՞ր, նույնիսկ ամանորյա հանդեսը։ Էս ի խոսամ ծոսիկ չէ։ Հաստատ դու էլ ես ուրախ, որ քեզ չտարան պոստեր։ Հա, բայց որ քեզի չտարան, դորմար եմ տխուր։ Արի, արի, ես ըմի քեզի կսեմ, արձեմ տղա։ Այ ախպեր, ուրախ չես, որ չգնացի։ Ա, քեզ ինչ կա, գնացիր էստեղ ու փոխարեն գովերքի խոսքեր ստացար, եկար, էլի։ Չէ, հա։ Հաստատ իմացել է, որ սարկած է, դու համար սել է կանին պես բաներն է մնձի գովան։ Դո չէ, այ ախպեր, որ իմանայի սարկած է, նեսքան է, որ քեզ գովայ։ Ել մի դե ես քեզ ինչ որ չեմ ճանչել, հա։ Սաղից շատը ապավենն է, որ խցի որ չենք գնացել, չէ՞, ապ։ Դե, ես իմ տղեկ ջան։ Ոչինչ, ոչինչ։ Հələ դու շատ ունիս ծառայելու, ապ ջան։ Քեզ հետ կապված ինչ պլաններ որ ունենք, սաղ կհասցնենք իրականացնենք։ Գնա ախպերս, գնա մեր տեղը նստի, այդ ստրեսից դուրս արի, գնա ցավը տանիմ, գնա կտրած մատով տղա։ Որ տղեկ, բա մենք նոր տարվան չենք պատրաստվել, ինչ ենք անելու, ոնց ենք անելու։ Մխոջան, չես պես դժգոհ, ախպերս։ Է, լավ է, այ ախպերնիկ։ Ես ոչ չեմ սիրում, որ պլանները փոխվում է։ Ոնց որ տաք ջրի տակ լողնալուց ելնես մեկի ռեսկի ջուրը սառի գլխիդ։ Այդ ինձ վիճակ եմ ապրում ես հիմա, էլի։ Արի, արի, ապ ջան, վլե որոշենք ինչ պիտի անենք։ Հələ սա ինչ անենք ըմի։ Լավ է։ Բա սենց բան են անում։ Հազիվ տրամադրվել էինք։ Համարյա սաղ գիշեր չքնանք, այդքան մտածեցինք, մեկ էլ հոպ։ Հա, դու գնա խնդրի, քեզ կտանեն, ինչ ա որ։ Դե, բայց ոնց որ մանրից ստեյն էլ եմ համակերպվում, գիտես։ Դե համակերպի, համակերպի, որ կարող է տրիվոգով տանին պոստեր։ Այդ սառը ջուրը կարող է թազա գա, էլի։ Արա տղեկ, ասում եմ, բայց ամենակարևորը մեզ մի հատ լավ ձմեռ պապի ա պետք։ Արա հա, իսկականից։ Կարելի ա, Մինաս ջան։ Հա, իհարկե կարելի է, այ մարդ ունձի պանուն են ասելու, ես եմ մի արի, արի լե։ Ցո դու որ կսես ես, համոնը հետը դե, չէ՞ միշտ։ Հա, Մինաս ջան, բա իմ единственный ինգերն ա, է։ Բայց ոնց է իրար գտել եք, մալադեց։ Որ չգայք ծառայության, ոնց եք իրար գտնելու։ Հələ սա տեսնի միշկա։ Հա, ասեմ, Մինաս ջան, Մինաս ջան, Մելոն ասում ա նոր տարուն մեր վաշտերը իրար հետ չմրցեն, տենց մրցույթ բան կազմակերպենք, էլի։ Ախպեր, բայց ոչ սցենար կա, ոչ բան կա, ոնց ենք մրցելու։ Իհա, կարանք ձմեռ պապիներով մրցենք, ինչ ասիք։ Իմացար, չէ՞, ինչ ասեց։ Հա, Մինաս ջան։ Դե գնացեք պատրաստվեք, ապ ջան։ Եղավ ջիգեր ջան։ Գագաս։ Այո։ Կսեմ էս տարի էլ դուք պիտի յանիք, չէ՞, ձյունանուշը։ Չէ, Մինաս ջան, էս տարի մենք չենք լինելու ձյունանուշ։ Վայ, ափսոս, ափսոս։ Ախր կմտածեմ, ձեզնից բացի ուրիշ ով կրնա յանի ձյունանուշ, է։ Դե մեկը կլինի էլի, Մինաս ջան։ Դե դել կա։ Գնա, գնա, ախպեր ջան։ Սար ինչ ես, մեկը կեն, գլուխը կաշխատ է։ Հա, ապա բայց լուրջ կարելի է այս տարի տենց յուրահատուկ ձևով անել, էլի, մտ փախած ձևով նշենք նոր տարին։ Օրինակ։ Դե, օրինակ, պիտի մտածեմ, էլի, լավ։ Ախ, պիտի մտածի։ Հա։ Նենց մի տեսակ ուրախ եմ։ Էս տարին շատ լավ տարի էր իմ համար։ Ավելի ճիշտ, էս տարվա փակումը էլի շատ լավն էր։ Բաղդասարյանը զարմացել էր, որ ես էլ եմ ուզում բարձրանամ պոստեր։ Վայ, բա Բաղդասարյանը չգիտի, որ դու արդեն քաջ տղա ես դառել։ Դե իմացավ էլի։ Լավ ա, լավ ա, շատ լավ ա, ապեր։ Մաղարիչի տեղ ունես։ Դու ինչ ես ծիծաղում, արա։ Ըմբոյ ասացի վրա։ Դու այնքան հələ պտի ծառայես մինչև այդ մաղարիչի պահը գա։ Էս տարի էլ եք սաունա գնալու, ոնց որ անցած տարի։ Դու չէ՞ց սաունա, Վարուժի հետ սաունա է տալ կեն, կամ Արտյոմի։ Արտյոմն էլ ա Վարուժի նման։ Չէ, պրոստը նիկի գրամներով հաց կուտե։ Ոբշի շատ կուտե, պրոստը հաշվարկով է էլի իրանը։ Տեղ տանելու համար շատ անհարմար է։ Տիպ են դրանք, արա։ Էս տարի կարող ա լուսո հետ նշեմ։ Եթե իհարկե վերակարգում չեղնիմ, էլի։ Է, Մինաս, եկեք մեր տանը միասին նշենք։ Հարց չկա, բայց սաղ ծախսերին վերես։ Չհասկացա։ Իմ սեղանի ծախսերը դու ես անում։ Ես ինչ որ պետք է, ախպեր ջան, սաղ առել եմ։ Մի երկու բան ա մնացել, պետք էլ կառնեմ ու կպրծնեմ։ Լավ, համաձայն եմ։ Է։ Դու ավելի շուտ համաձայնվեցիր։ Ակ ջան, դե ես գիտեմ, որ դու պես սրտաբաց, ձեռնբաց, գրկաբաց տղա ես։ Ճիշտն ասած, ես դուր համար էդ ընկերություն կերեմ, թե չէ գիտես ինչ։ Ահա, գիտեմ, գիտեմ։ Всё, ուրեմն պայմանավորվեցինք, մեր տանն ենք դիմավորում։ Եթե մինչև էդ ЧՊ չեղավ, ինչը որ շատ անհավանական է, ձեր տունն է կենենք։ Տղեկ, ամեն տարի մենք Ձմեռ պապի կաստինգ կենենք։ Էս տարվա մեր վաշտի Ձմեռ պապը պիտի անի ամենալավը։ Լսեք, ընչի։ Ընչի։ Ես շատ գիտեմ, ընչի։ Որ մեր Ձմեռ պապը չորրորդի Ձմեռ պապուց լավը լինի, էլի։ Դավայ, էլի եկեք։ Սենց լավ չի, մեկը արաբի նման ես։ Այդ տղա սպասի, տեսնի ինչ կենե։ Բարև ձեզ, իմ սիրելի զինվորներ։ Շնորհավորում եմ ձեր ամանորը ու Սուրբ Ծնունդը, հա։ Չէ, իմ ամանորը միշտ ուտեուդի։ Ինչի՞։ Դե հարցնում ես, հա, ես էլ ասում եմ, չէ։ Յանի ջան, կրնաս գոնե էս Ձմեռ պապի վաղտ էդ հան չսես։ Վստահ խոսա, ապ ջան։ Մենք կհավատանք, որ դու Ձմեռ պապ ես, եկել ես մեզիկ շնորհավորես։ Վստահ խոսա։ Հալա սրանից Ձմեռ պապ դուրս չի գա։ Բայց ինչի, տղեկ։ Դե թող նայենք ինչ կսե, վայ։ Այ ինձ թվում է քաջիկը կարա լավ Ձմեռ պապ լինի, որտեվ փորձ ունի, էլի։ Բան չունիմ սելու, Մխո ջան, պրոստը մեզի ըմբես Ձմեռ պապ է պետք, որ քիչ ուրխացնե, էլի, հումորներ ենե, բան։ Հը, ես էլ как раз անեկդոտ կպատմեմ։ Արա, ասում ա, որ ուրախացնի, հումոր անի, ինչ անեկդոտ։ Արա, դե մի հատ հանգստացի է։ Լավ, Ժանի, գնա հանվի։ Հələ թող պատվականը հագնի։ Հա դե պատվական ուր հագնի է։ Հենց խոսակը ջոգեմ որ ինքն ա։ Հա թող ջոգեմ։ Է, դե չէ, դες չի լինի է։ Ինչի՞։ Ախպեր, տենց ճիշտ չի լինի, սիրուն չի լինի։ Ճիշտ է ասում էլի Վարուժը։ Պիտի նենց կերպարանափոխվենք, որ չջոգենք։ Չնայած ով կարա տենց կերպարանափոխվի, որ չջոգենք։ Ախպոր պես, Սիոն։ Լավ էլի, Մինաս։ Ապ ջան, դե երթանք մի ադմ դու հակի, երթանք նայենք Վարուժը քեզիկ ճանչե, թե չէ։ Ցո կհասկնաս, այդ մարդը կուզեր Ձմեռ պապ անճանաչելի եղնի։ Հա հիմա քնած կլինի։ Դու ավելի լավ։ Նայ, գիտես ինչ կհագնիս։ Քիչեմ շորը, չգիտեմ ինչ է, բանում գլեցես էս շորի տակը։ Էս պեղ մորուկս պես քիփ կտնես, գլխարկը քիչ ծնես, որ չճանչե էլի։ Դավայ, շուտ երա, ես այնտեղ քեզիկ սպասեմ։ Կրակը գցելու համար մի հատ ես։ Դավայ, շուտ, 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 շուտ։ Էս ի՞նչ ա վիճակդ, այ տղա։ Էդ ի՞նչ էիր ուզում անեիր։ Հա՞։ Հələ անցեք ապտյարկա։ Ստեղ եմ, Հարուժ, ուր կեր։ Давай, քնի ցան։ Այնպես կանգնի, ինձ չտեսնի։ Ձենդ փոխած խոսա։ Վարուժ։ Վարուժ։ Լավ է, փոխել է։ Վարուժ։ Սուտ կուն է դերը։ Давай։ Ձմեր պապին ա եկե, Վարուժ, վեր կաց։ Տյոմ, դու ես։ Աբա, աբա։ Դե շուտ էրա հանեմ, հա։ Վարուժ։ Աս չէ, ո՞վ ա։ Ես եմ, ձմեր պապին է։ Տեղը չբերի ով է։ Դու բերեցի, ոչ չբերեցի։ Բերել է, ոչ չէ, ո՞վ է։ Պարոն Վարդանյանն ա։ Թողնես։ Էս ինչ խաղեր եք տալիս դե Մինասյան, հա? Էս ժամին։ Բարև ձեզ, իմ սիրելի թոռնիկներ, որքան էի ձեզ կարոտել։ Մեր վաշտից ո՞վ ա ձմեռ պապ լինելու։ Չգիտեմ։ Իսկ Ձյունանուշիկ։ Դու։ Ի։ Ինչ ես տենց ուրախացել արա։ Որ Ձյունանուշ ես խաղալու, հա? Ես այսօր պետքա զորամասից անպայման դուրս գամ։ Էս ինչ ես անում, այ անորմալ։ Դե չի դծվում է սախվախը։ Մենք քայլում ենք վստահ ու չենք նահանջում, չենք